Արմեն Սարգսյանը մի լուծում ունի Օնիկ Գասպարյանին հեռացնելու թուղթը առարկություններով հետ ուղարկել։ Ոչ մեկին ոչ մի բան չի խոստացել, բայց ես կանխագուշակում եմ, որ ինք անպայման առարկությունով հետ կուղարկի, որտև ուրիշ տարբերակ Հայաստանի համար գոյություն չունի։ Գլխավոր շտաբին գեներալներին աջակցության խոսք են բերել նրանց հետ մարտական ուղի անցած ազատամարտիկները։ Սորոսներ, այլ պետությունների լրտեսական ցած, Թուրքիայի լրտեսական ցած, մեր շտաբիները պաշտպանում են այս իշխանություններին, ովքեր արդեն 800 տարի ուզում են մեր ազգի, մեր կենի, մեր տեսակի ոչնչացումը, ֆիզիկական ոչնչացումը, և պաշտպանում են սրանց, պատվերը իրենք են տվել։ Մենք թույլ չենք տա, մեր բանակը թույլ չենք տա քանդել, մեր պետությունը թույլ չենք տա մատաղարեն Թուրքի ոտքի տակ։ Հանրահավաքներ են Երևանից մինչև Սյունյաց աշխարհ հրաժարականի պահանջով։ Դե հիմա ինձ պատասխանի, Արցախը Հայաստանա, Արցախը Ռուսաստանա, Արցախը թե Ադրբեջան, Արցախը ինչա վերջի վերջո էս պահը։ Ցանկացած տղամարդ պատասխանատու է իր խոսքերի և արարքների համար։ Հիմա գնացիր, կանգնեցիր Ստեփանակերտի հրապարակում և ասացիր Արցախը, Հայաստանը և վերջ։ Նման հայտարություն արեցիր։ Դե տեր կանգնի լավ Արցախին, ինչու տեր չկանգնեցիր Արցախին։ Փաշինյանը հեռացել է, նա 1.5 սենյակի վարչապետ է, մարդը չի կարող կանգնել մեկի կողքին, ով Հադրութը Շուշին սկուտեղի վրա հանձնել է թշնամուն, սպանել է մեր երեխաներին։ Նիկոլ, դու շանս չունես, բացարձակ շանս չունես, դու միևնույնն է դատվելու ես, կամ փախնելու ես, բայց հետո բերելու ենք նորից դատվես, կամ դատվելու ես, դու մի փորձիր ձգել, ամոթ է, երբ որ Էրդողանն է քեզ աջակցում արդեն, ստեղ նույնիսկ մի հոգի չլինի, դու պտի ամոթից գլուխդ կախեիր և տնից դուրս չգայիր, քեզ Էրդողանն է աջակցում։ Թուրքիայի ղեկավարության ասացները խոսում են նրա մասին, որ մեր մոտ գործում է լայն գործակալական մի մեջ շարասյուն, որի գլխավերևում կանգնած է Նիկոլ Փաշինյանը։ Ես երբևիցե անուններ չեմ ձգտել տալ, բայց այսօր նորից համոզվում եմ դրանում, որ գործակալական թուրքական շարասյունը Հայաստանի Հանրապետությունում գլխավորում է Նիկոլ Փաշինյանը, և օր առաջ այդ շարասյունը, այդ կալոնան մենք պետք է հեռացնենք Հայաստանի Հանրապետությունից։ Էրդողանի ու Ալիևի աջակցության հույսին մնացած վարչապետի իմ քայլականներին ուղված հարցեր կան, հարմարվել են արդյոք նրա ուսապարկից ավելի ցածր կարգավիճակին։ Իր համար իր ուսապարկը 1000 անգամ ավելի արժեքավոր իր է, քան ձեզանից յուրաքանչյուրը։ Թոթափեք այդ կեղծ բարեպաշտությունը, թոթափեք Նիկոլիզմը ձեր ուսերից, որտև Նիկոլիզմը ամենաեղկելի, ամենավտանգավոր, ազգակործան աղանդն էր, որ կործանեց Արցախը և որ կործանում է Հայաստանը։ Ձեր վարչապետը ձեզ կշռում ու չափում է փողով, պատահական չէր դրված են ստատուսը, որ զարմացած է բանակի վրա, որտեղ ինքը բանակում էս կատեգորիաների աշխատավարձը բարձրացրել։ Ձեզ կշռում ու չափում են փողով, որտեղ կշերքի մի նժարին, ձեր խիղճն է, մյուսին էս վարչապետ կոչվող Քյուրի մածության դավաճանությունն է։ Ազգ, բանակ, հաղթանակ, ազգ, բանակ, հաղթանակ։ Հանրահավաքն ընդմիջվեց սպասումով նախագահի որոշմանը։ Ձեզ թվում է, որ հնարավոր է գնալ և մտնել գլխավոր շտաբ և ուժային որևէ գործողություն իրականացնել։ Որևէ բանը ասել։ Որևէ էլի։ Դու կարծում ես, որ դες բան հնարավոր է։ Հոֆանդա։ Իհարկե բացառում եմ մեկ, երկու պատճառով։ Պատճառ մեկ։ Ուղղակի ֆիզիկապես դա հնարավոր չի անել,
եթե դիմակայեն, անհնարին է։ Ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէ ուժ գիրառել զինված ուժերի նկատմամբ։ Արմեն Սարգսյանը չստորագրեց, հետ ուղարկեց գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանին պաշտոնից ազատելու վերաբերյալ առաջարկությունը։ Հաղթանակ։ Եկեք ողջունենք Հանրապետության նախագահի այս որոշումը, մեր ժողովուրդը կանգնած է բանակի կողքին, ինչպես և բանակը ժողովուրդի կողքին, այժմ Հանրապետության նախագահն էլ կանգնեց բանակի կողքին։ Հայրենիքի փրկությունը երկու շաբթի սպասում է ոստիկանության ու ազգային անվտանգության դիրքորոշմանը, կանգնել ազգ բանակի կողքին։ Հրացին Սաֆարյան, Արսեն Դումանյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։